ինչպես տեսնում ենք Հայաստանում իշխող քրեա օլիգարխիկ ռեժիմը հավատարիմ իր դերին, վերջի շրջանում սկսել է զանգվածային ռեպրեսիաներ քաղաքացիական ակտիվիստների դեմ։ Քանի որ ինչպես տեսնում ենք վերջի, այսինքն ամիսներին Հայաստանի Հանրապետությունում ձևավորվում են դիմադրության հասարակական լոկալ օջախներ եւ որտեղ ձևավորվում է ակտիվիզմի նոր փուլ, ապա ռեժիմը օգտագործելով ոստիկանական եւ կրիմինալ իր այդ երկու լծակները փորձ է կատարում ամեն գնով մեկուսացնել ակտիվ քաղաքացիներին, փորձ է կատարում հասարակության մեջ սերմացնել վախի մթնոլորտ։ Եթե մենք տեսնենք այն գործողությունները, որոնք կատարվում են վերջի օրերում Հայաստանի Հանրապետությունում, հենց որ զանգվածաբար տասնյակներով Երևանի քաղաքապետարանի դիմացից, ինչպես նաև Կոմիտասի 5 հասցեից մարդիկ ապօրինաբար տարվում են ոստիկանական բաժիններ, իրենց նկատմամբ կիրառվում են բազմաթիվ բռնություններ, ծեծ, հայհոյանքներ, խոշտանգումներ եւ դրան երբ ավելացնում են կրիմինալի գործողությունները, որոնք Երևանի քաղաքապետարանի դիմացից ուղղակիորեն բորս են սկսել ակտիվիստների նկատմամբ, հասկանում ենք, որ այս ամենը համակարգված գործողություններ են։ Սրանք հատուկ են խնդիրներ չեն լոկալ։ Այս ամբողջը գալիս է ռեժիմի ծրագրված գործողություններից բնաջնջել ակտիվիստներին, ինչպես նաև վախի մթնոլորտ սերմացնել հասարակության մեջ։ Դա է ամբողջ այս գործողությունների ողջ նպատակը, որի դեմ հասարակությունը պետք է պատրաստ լինի կանգնել։ Այլ պարագայում հասարակությանը սպառնում են էլ ավելի ռեպրեսիաներ։ Այսօր ակտիվիստներն են, որ փորձում են այս կամ այն լոկալ օջախում դիմագրավել ռեժիմի տարատեսակ ապօրինություններին։ Սրա դեմը դուրս գալու խնդիրը դա է հասարակության լայն շերտերի միացումը այս պայքարին։ Հաղթանակը կարող է լինել եւ Հայաստանում սահմանադրական իրավակարգի հաստատումը միմիայն այդ պարագայում։ Ով է այսօր կանգնած որպես ռեժիմի հիմնասյուն։ Դա մի կառույց է, որը ոստիկանություն չի։ Դա սեռական անբավարարությամբ տառապող մի ոհմակ է, որի գործողությունները երևացին Կոմիտաս 5-ում։ Հենց որ սեռական իրենց անբավարարությամբ տարված հարձակվում են 20-25 տարեկան աղջիկ են լպստում։ Ինչի մասին է խոսքը։ Այ հատուկ հավաքել են մի այնպիսի խումբ, որից կարելի է սպասել ամեն ինչ, ռեպրեսիաներ, սուս, ջարդ, գործարկոսի, նորմալ ոստիկանը չի կարող գնալ գործարկել։ Հատուկ հավաքված է յուրահատուկ կոմպլեքսներով տառապող մի ինչ-որ խմբերի։ Ամբողջ խնդիր եւ մյուսությունը, դա կրիմինալն է, բոլորս գիտենք այդ կրիմինալ թափթփուկների դեմքը։ Այս պարագայում նորից եմ կրկնում, որպեսզի հասարակությունը կարողանա դիմագրավել այս ամենի դիմաց, հասարակության լայն շերտերը պետք է միանան այս պայքարին, եւ մենք ունենանք նոր որակի Հայաստան։